Պարոն Քերոբյան, բարևձեր, մենք ուղիղ եթերում ենք, դուք Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի եղբայրն եք։ Ավագ եղբայրն եք։ Ավագ եղբայրն եք, ես հարց չեմ Հայաստանը տալու։ Ձեր եղբայրը Ղարաբաղյան անդամ է, հիմա էլ այլևս կարևոր անդամ չէ, քրեական գործով անցնում է։ Այս իշխանությունը ձեզ համար որպես մարդ, ինչպիսի իշխանություն է հաշվառելու և այն պաստառը, որ հիմա տանում եք և նաև ձեր երկրորդ պատմությունը։ Ես ինքս այս իշխանության մասին եմ, հարցը պետական պաշտոն զբաղեցնեմ եւ քույրեմ դառնա։ Բայց ինչ եղել է նախկինում, որ ինչ տեղի անում, ընդհանրապես երեք պատճառ ունի։ Մեկ եղել է գործ անկարան, ես եմ երկրորդը աշխատել եմ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության դիշա, փորձենք մեր եւ մեր ամբողջ ուժերը դրել ենք Հայաստանի Հանրապետության դիշա, բայց այսօր նրանքը դա ցույցում է պրոցեսների, որոնք ընդհանրապես կապ չունեն Հայաստանի Հանրապետության սահմանության օրենքների եւ դրանք հակասում են Հայաստանի Հանրապետության սահմանությանը եւ օրենքներին։ Ինչ կարեն ասենք, որ սահմանությունը ճար ճեկի սատ բեկրտած է եւ այլն, սակայն ունենք հայրենիք, հա, որը չի համա չի սահմանափակվում ինչ որ գծած կամ չգծած քաղաքացիների սահմաններով, մենք պատմական հայրենիքն է, որը մեր հայրենիքն է, եւ մենք դեր ենք, դեր պիտի դնենք մեր հայրենիքին։ Իսկական ժողովրդավարությունը, մենակ ժողովրդավարություն բառը ասելու չի, իսկական ժողովրդավարությունը հայրենասիրությամբ եւ հայրենատերությամբ եւ հայրենի պահանջությամբ ունի։ Ես պահանջում եմ իմ հայրենիքին։ Հիմա Վահան Քերոբյանի քաղաքական գործը ո՞ղ է, հետևանքը ձեր այս դիրքորոշման, թե ձեր այս դիրքորոշումը հետևանք այդ քաղաքական գործը։ Ընդհանրապես կապ չունի, մեկանիկ հետ կապ չունի։ Ես Վահանը եւ մեր կրտսը երեկոյը 20 թվականին ինքնակոխ կերպով առաջինը դամավորագրվել են գնացել են պատերազմ։ Չգիտեմ բախտներս դրել է, որ հետ են գիտել թե չէ, բայց մեր քաղաքացիական եւ հայրենատեր եւ հայրենապաշտ դիրքորոշումը ընդհանրապես կապչունում մեր գյուղացած պաշտոնը եւ մեր դեմ հարուցած օրենքացող քրեական գործերի հետ։ Ու մեկ ակնարկ որպես քրեական հետապնդում կա, ես նույնպես գյուղադրամի քաղաքացիական դեպքում եմ դադարանում, շատ չի լուսաբանում մեկ ամեն ինչը, բայց սա դրա հետ ընդհանրապես կապչունի։ Սա յուրաքանչյուր հայի պաշտի եւ պահանջը։ Եղբայրներով խոսում եք, հեչ քննարկել եք այն հարցը, հանրապես քննարկել եք, որ չարժեր այս իշխանություններով պաշտոն զբաղեցնել, կամ եթե իմացաք, որ հիկոպաշտոն առաջինը մեր հայրենիքն է։ Մենք պաշտոնը դիտարկել ենք որպես լիազորությունների միջոցով մեր հնդկությունների, կարողությունների, գիտելիքի, ուժերի առավելագույնս ծառայություն, ծառայություն Հայաստանի, Հայաստանի եւ հայերի։ Ահա եւ մեզ ճանաչողները, մեր ընտանիքի ճանաչողները շատ լավ գիտեն, որ պաշտոնը երբեւե չի դիտարկվել որպես հարստացման, իշխանության, ազնվության գործիք կամ միջոց։ Ահա իսկ այն ինչ որ այսօր տեղի ունենում, ելի կրկնում եմ, բացարձակ կապ չունի մեր դեմ հարուցված երկամնթացող քրեական գործերի կամ դատավարությունների հետ, բացարձակ կապ ունի մեր զբաղեցրած պաշտոնների հետ, եւ ուղղակի կապ ունի մեր ստացած հայրենասեր եւ հայրենատեր կրթության, դասիրակության հետ։ Վահան Քերոբյանը լքեն այս ուղերի հանդիման այս պրոցեսի, որը մենք չենք քննարկում, չենք ասել քննարկել այս հարցը, ես հաճախ չեմ մանրանում հետ, բարեբախտաբար ես ցույցադրված եմ հալազատումի քննարկված է տեսակցում, բայց համոզված եմ, որ Վահանը որպես հայրենասեր անձ եւ քաղաքացի հաստատ դեմ է ընթացող պրոցեսներին։ Շնորհակալություն։ Ես մարտական եմ, որպես անձ